Nice to meet you. Տղեշեմ բերձեն կոլեգաստան բատոն Նիկոլաոս տոսկաստան էրտատ խելի մովածար է նիշնոլովան դոկումենց Սակարթելոս տավրոբասը դա Սաբերձնետիս ռեսպուբլիկիս տավրոբաս շորիս տանաշավուլիս ծինաղունդեք ուրձողաշի թարանչրոնլ Աղնիշնուլի շետախվեպա իտուալիս սինեպս չվեն սամարդալդավցավ ուսխեպեպ շորիս, որգանիզեպուլի դանաշահուլիս, տերորիզմիս, նարկոտիկուլի սաշվալեպեպիտ, դա ծեցխասրոլի առաղի թուկանոնով աչրոբիս, տրեպիկ ինգիս, ջերա, ռոմ ես չետախվեմ նիշնոլովնա չէ ուծգոպս խելս, Սակարթելոսադա Սաբերձնետիս Սամարթալ դամցավ ստրուղթուր էպշորիս թանամշրոմլովիս կիտև ուպրո գածլի էրեպաս։ Մոգեղ սենեպատ Սաբերձնետիս Ռեսպուբլիկ Շեխոյդրազը չվեն գանսակ ուտրեմի տաղորինչնետ պոլիցիիս ատաշեղեպիսա դա էրթոբլիվիս սամուշավով ջգուպեպիս շեխոյդրեպիս նիշնելովա, ասև է գանվիխիլ է տանամշրոմլովիս պրիորիտետ ուլի մի մարդուլ Եվրոկավշիրթան սավիզո ռեջիմիս լիբերալիզացիիս պրոսեսի աղմոչենելիմ տկից է խարդաչ էրիս գամո, կիտը վերտխել գադա ուխադո մադլովա։ Ձերարոմ չոնի թանանշնոմլովա բերձեն կոլեգեպտան կիտը ուպրո չիդրո դա նակոպիերի գաղթեպա։ It is a great pleasure today visiting at Tbilisi in Georgia. Georgia, as Greece, are small countries, small nations, but being in a critical geopolitical area, we need cooperation. I think this time Georgia needs and is willing the cooperation with the European Union. And European Union shows that for also needs this cooperation, and for this reason, the visa for the Georgian tourists is not needed for a period of 3 months. So the effort from the Georgian side, but also from the European side, is to bridge. In a better way this this cooperation, and this should be for the future a positive movement.